Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Վահան Քիրոբյան։ Տիկնակ եւ պարոնայք, հարգելի լրագրողներ, ողջունում եմ ձեզ էկոնոմիկայի նախարարությունում։ Ուրախությամբ հայտնում եմ, որ այս տարի դեկտեմբերի 1-ին եւ 2-ին Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում արդեն երկրորդ անգամ կանցկացվի Գիտության եւ գործարարության օրեր համաժողովը։ Մեր բոլորի ջանքերով այս իրադարձությունը խոստանում է դառնալ մի հարթակ, որը կմիավորի գիտության եւ բիզնեսի աշխարհները, խթանելով նորարարությունը, համագործակցությունը եւ առաջընթացը։ 2022 թվականին Գիտության եւ գործարարության օրեր համաժողովի շրջանակում, գիտեք, առաջին անգամ Հայաստան ժամանեց Նոբելյան մրցանակակիր Արտեմ Փաթապությանը։ Հայ հանրությունը հնարավորություն ունեցավ ծանոթանալու նրա անցած ճանապարհի եւ գրանցած հաջողությունների հետ անմիջապես իրենից։ Համաժողովին ներկա էր նաեւ Ստարմոս փառատոնի համահիմնադիր Գարիկ Իսրայելյանը, Աբու Դաբի, Նյու Յորքի համալսարանի պրոֆեսոր Գյորգի Դերդուգյանը եւ այլոք։ Ավելի տպավորիչ պատկերացում կազմելու համար այս պահին առաջարկում եմ դիտել նախորդ տարվա համաժողովի ամփոփիչ տեսանյութը։ Խնդրեմ։ Գիտության դերի մասին մենք հաճախ ենք խոսում, բայց գիտությունը սոսկ ուսումնասիրության առարկա չէ, այն առաջընթացի, նորարարության եւ լուսավորության գլխավոր գործոններից մեկն է, որը մարդկությանը հասցրել է մեծ բարձունքներ։ Գիտական հայտնագործությունների միջոցով մենք ավելի խորը ըմբռնում ենք ձեռք բերել տիեզերքի մասին, բացահայտել կյանքի առեղծվածներ եւ մշակել նոր տեխնոլոգիաներ, որոնք եղել են բեկումնային եւ հեղափոխել են մեր կյանքի բոլոր ոլորտները։ Հայաստանում աշխատում է ավելի քան 4000 գիտնական եւ մեր նպատակը պետք է լինի նրանց աշխատանքի արդյունքը բերել մեր առօրյա, ներդնել այն ապրանքարտադրության եւ ծառայության ոլորտներում, դարձնել հանրության համար հասանելի։ Պետք է հասնենք այն մակարդակին, երբ երիտասարդությունը կսկսի ավելի մեծ հետաքրքրություն ցուցաբերել գիտության նկատմամբ եւ գիտությամբ զբաղվելը կդառնա ավելի հրապուրիչ եւ հեռանկարային։ Գիտության եւ գործարարության օր համաժողովի դերը եւ կարեւորության մասին։ Այս համաժողովի միջոցով մենք նպատակ ունենք կամրջել ակադեմիական գիտելիքը եւ գործարար միջավայրի ժամանակակից պահանջները, հզորացնելով մեր արտադրական ներուժը եւ դրանով իսկ խթանել մեր պետության տնտեսական աճը։ Գիտելիքային նախագծերը մնայուն արժեք են պետության համար եւ հաջողությամբ այն առևտրայնացնելու պարագայում կարող են դառնալ Հայաստանի կարևոր այցեքարտերից մեկը։ Էկոնոմիկայի նախարարությունն անձամբ ես ստանձնել ենք հանձնառություն աջակցելու այն նախաձեռնություններին, որոնք խթանում են ստեղծարարությունը ու գիտելիքահենք ձեռներեցությունը։ Մենք խորապես հավատում ենք, որ գիտելիքը սահմաններ չի ճանաչում եւ որ միասին կարող ենք հարթել գիտելիքի եւ գործարարության համատեղ ճանապարհը։ Այդ իսկ պատճառով էլ նախաձեռնել են Գիտության եւ գործարարության օրեր համաժողովը,
որը ծառայելու է որպես միավորող հարթակ գիտնականների, գործարարների, ներդրողների և ոլորտային քաղաքականություն մշակողների համար։ Բացի ներքին աշխատանքից, պետք է ակտիվորեն ձգտենք համագործակցել միջազգային գործընկերների հետ։ Այլ երկրների հետ գործընկերության միջոցով կարող ենք բացել նոր շուկաներ մեր գիտնականների համար և տալ նրանց համագործակցության հնարավորություն։ Նշեմ մի քանի հանգամանք, թե ինչու է համաժողովի անցկացումը կարևոր։ Նորարարության խթանում, գիտնականների, գործարարների համար հարթակ տրամադրելով, ցուցադրելու իրենց առաջադեմ հետազոտություններն ու հայտնագործությունները, համաժողովը խրախուսելու է նոր գաղափարների և տեխնոլոգիաների զարգացմանը, որոնք կարող են խթանել տնտեսական առաջընթացը։ Գիտելիքների փոխանակում, գիտության և գործարարության օրերը նպաստելու են գիտելիքի և փորձի փոխանակմանը ակադեմիական և գործարար համայնքների միջև։ Ներդրումների ներգրավում, նման միջոցառման կազմակերպումը գրավում է ինչպես ներքին, այնպես էլ միջազգային ներդրողների ուշադրությունը, քանի որ պոտենցիալ շահագրգիռ կողմերը ականատես են լինում նորարարության աճի ներուժին, նրանք կարող են հակված լինել ներդրումներ կատարել հայկական ստարտափերում և նախաձեռնություններում, աջակցելով երկրի տնտեսությանը և ստեղծելով նոր աշխատատեղերի հնարավորություններ։ Միջազգային ճանաչում, հաշվի առնելով, որ համաժողովը ներգրավում է մասնակիցների և բանախոսների աշխարհի տարբեր հատվածներից, այն միտված է լինելու բարձրացնել Հայաստանի ճանաչելիությունը համաշխարհային ասպարեզում։ Նորարարությունների ցուցադրում, միջոցառումը նորարարների և ձեռնարկատերերի համար հնարավորություն է տրամադրում ցուցադրել իրենց գաղափարները և տեխնոլոգիաները ավելի լայն լսարանի համար, ներգրավելով պոտենցիալ ներդրողների և բիզնես գործընկերների։ Գիտելիքի տարածում, համաժողովը ծառայելու է որպես գիտելիքի փոխանակման կենտրոն, ոչ միայն միջոցառման ընթացքում, այլ նաև դրանից հետո, հիմք հանդիսանելով գործարար կապեր ստեղծելու համար։ Նասիմ Նիկոլաս Թալեբ, այս տարի ևս ունենալու են գիտության և բիզնեսի ոլորտներում տարբեր հաջողություններ գրանցած հայ և օտարերկրյա հայտնի խոսնակների։ Ուրախ եմ հայտարարել, որ մեր ժամանակների ամենանշանավոր մտավորականներից Նասիմ Նիկոլաս Թալեբը մասնակցելու է համաժողովին որպես հատուկ հյուր։ Պարոն Թալեբի բեկումնային ներդրումը գիտության, այդ թվում ֆինանսների, վիճակագրության և ռիսկերի ոլորտում նրան համաշխարհային համբավ են բերել։ Այս պահին եկեք տեսազանգի միջոցով կապ հաստատենք պարոն Թալեբի հետ։ Շնորհակալություն պարոն Թալեբ, մեզ միանալու համար, անհամբերությամբ սպասում ենք Հայաստանում մեր հանդիպմանը։ Գիտեմ, որ դուք ձեր գրքերում հաճախ եք հիշատակում հայերի մասին, որպես ձեր մանկության բակային ընկերներ, որոնց հետ հաճախ նաև վիճել եք, խաղացել եք։ Ուստի կարծում եմ, որ ավելի շատ բան գիտեք հայերի մասին, քան այլ մարդիկ։ I grew up in Lebanon, which in fact can be easily seen as a sort of like an Armenian outpost. At a time when there was a high concentration of Armenians in my neighborhood, we all in northern Lebanon, and later on I wrote a genetics paper showing that most of northern Lebanon, the mountains, were inhabited by population that came from Armenia 6,000 years ago. And that's probably how we got wine, as you may guess. And so culturally, we grew up and mixed. So, and later on, I've lived in different cities, and every time you go to the Armenian neighborhood,
just one moment, interpreter should translate and then come back. Yeah, 1 minute. Այնպես որ մշակութային առումով մեծ կապ ենք տեսնում։ Ինձ համար սա կարծեք դու վերադառնալուց մի բան է, որովհետև Կովկասը իսկապես շատ է կարևորում ինձ համար, Հարավային Կովկասը, եւ այդ առումով մեծ պատիվ է ինձ համար։ Ու երբ ասում եմ հարևաններ, թղամասեր նկատի չունեմ միայն Բեյրութը, որտեղ մեծացել եմ փոքր ժամանակ, այլև նկատի ունեմ Նյու Յորքում թղամասերը, այն ամբողջ աշխարհի հայությունը, որը ինձ համար շատ հարազատ է այն կապով, որ ես ինձ հետ զգացել եմ մշակութորեն, եւ այն սահմանով ինձ համար իսկապես մեծ պատիվ է մասնակցել։ Ձեր գրքերից մեկի թես անգլերեն ասում, թե հայերեն։ Ձեր գրքերից մեկում հակափոխրունություն գրքում մի արտահայտություն կարելի ասել դուք դիսկրեդիտացրել եք, երբ խոսում եք Թալես Միլետացու մասին, ով փիլիսոփա էր աղքատ եւ հետո ինչ որ պահի մի գործարքով հարստացավ, երբ վարձակալեց Միլետ քաղաքի մոտ գտնվող բոլոր ձիթապտղի գործարանները, դրանով այն արտահայտությունը, որ ով կարողանում է անում է, իսկ ով չի կարողանում փիլիսոփայում է, պաստորեն դարձավ արդեն հնացած։ Հիմա մենք մտածում ենք, թե ինչով փոխարինենք փիլիսոփայ բառը, բայց դեռ չենք գտնում։ Ինչ որ առաջարկներ կա։ I would like to say that in one of your books, in a book that is called Anti-Fragility, you have actually discredited one of the ideas that is quite famous, because you know when you were talking about Thalys and you were talking about poverty, there was this still that he made that had made him instantaneously rich, and he could rent out everything, and this was sort of connected with the olive oil. I wanted to say that there is this idea that you were saying that some people can... Unfortunately, I'm not hearing very, very well. Do you hear me? It's not very well. The sound is not distinct. I can hear vaguely. Yeah. Okay. I can hear you, but I can't understand. I mean, I understand with my heart the translation, but not with my brain. I'm just talking about the book Anti-Fragility. Do you hear me or no? Thank you. Yeah. Yes. Yeah. So, and there is an expression there when you describe the situation with Thales from Milet, that there was a common saying that everyone who can, they do, and everyone who can't, they just are busy with philosophy. I see. So, and then when Thales became rich, so this expression became obsolete. So how we have to substitute that expression? Well, thank you very much. Yeah, the Thales is one of my favorite stories. And basically the idea of anti-fragility or finding complexity, finding big payoffs is what hopefully I'm going to discuss in an anti-fragile country, again, Armenia. Yeah. A country that has a lot of chaos, a lot of turmoil, a lot of anything that bosses back. And particularly the Armenian diaspora, very anti-fragile. Ես պիտի ասեմ, որ Մեսիրաս պատմություններից են, քանի որ այո հակապատմության դեպքի մեջ ես դրա մասին գրում եմ, եւ դեպքսա նաեւ առնչվում է քաոսի հետ, հաշվի առնելով այն ամենը, ինչ կատարվում է Հայաստանում, կասեի, որ բավական քաոսային իրավիճակներ ամբողջ աշխարհում ինչ որ գիրում է,
Եվ այդ համատեքստում իհարկե ավելի կարևոր է դրա մասին խոսել, նաև կարևոր է ասել, որ սա աշխարհասփյուր հայերին է հանդիպում, ոչ միայն Հայաստանի հայերին։ I think that it's important to discuss the anti-fragile nature of Armenia. So, Yes. looking forward to discuss that with you when you are in Armenia. I'm really looking forward also to experience the Armenian wine, because that's basically where it all came from, and among other things, it's emotional, as I'm saying, more than intellectual. Okay. Եվ պատասխանի նա, բանալի, որ իրականում ես անհամբեր սպասում եմ գնալու Հայաստան, որովհետև Հայաստանը ինձ համար կարևոր է ոչ միայն քրիստոնեի մասին, բայց ոչ միայն դավոր կարևորություն ունի, այլև շատ մեծ հոգևոր կարևորություն ունի, քաղաքային կարևորություն ունի ինձ համար։ Շատ լավ։ Այժմ պատրաստ ենք պատասխանել համաժողովի հետ կապված ձեր հարցերին։ Հարգելի գործընկերներ, ես ձեզ կփոխանցեմ միկրոֆոնը հարցուղելու համար, այս պահին հարցպատասխանի ենք կատարում փոխանցում։ Առաջին հարցը Վարդանավին իմ կողմից, ինչպես տեղյակ եք, Գիտության և գործարարության օրեր 2023-ը միավորներ տարբեր մտքեր և գաղափարներ մեր հարկի ներքո։ Ձեր տեսանկյունից ինչպես կարող է գիտնականների, բիզնես մասնագետների և քաղաքականություն մշակողների միջավայրական համագործակցությունը օգուտ բերել Հայաստանի հետագա զարգացմանը։ Mr. Taleb, can you hear me? I can hear you now a little better. Yeah, I will try to be speaking from here. It's not the hearing, it's not distinct on your Okay, the quality of the sound. It means I get like 40%. Sorry, I will try to be very clear and come closer to you. So the question, Mr. Taleb, is that in terms of the upcoming days of science and business conference that we're having in 2023, how do you see the intersectoral cooperation? And what would you say about the intersectoral cooperation? There will be different scientists and entrepreneurs. What is the role? How do I see what? Sorry, what? Intersectoral cooperation. What would you say about that? Between scientists and businesses. Okay, yeah. I had a weird childhood. When I was a kid, my father told me, "This is what you want to do. You want to study business. You become a business person." He was a doctor. You want to study science, you become a doctor or engineer. Or you want to study literature, and then you become, a literary person or a lawyer. I told him the three of them. So when I was like a child, I did not realize that I was going to have three separate careers. One as a literary author, or an author, philosophical books. One as a scientist publishing papers. And mostly as a trader. I spent my life as a trader and a businessman that financed by all these activities. So I didn't know I was going to get the three, and I was very lucky. So you're three in one person. So I'm connected to three fields, of course. I work at the intersection. What I work with is probability. It connects to business, connects to philosophy, connects to uncertainty, connects to order and disorder, and fragility and anti-fragility, probability. And the work connects, of course, to finance and money. So all of these, and to, of course, mathematics. So all of these connect, and it's interesting. I was lucky. Mr. Taleb, I'm lucky. I'm going to come to Armenia because I'm looking really forward to the way of thinking there. Mr. Taleb, I will briefly translate this for the media. Sorry? I will translate this for the media now. Okay. Sorry, so that you know what we're doing. Ես կուզենայի ասել, որ ես շատ փոքրեի, հայրս, ով մասնագիտության բժիշկ էր, ինձ մի քանի տարբերակ առաջարկեց, ասեց ինչ ես ուզում համալսարանում սովորել, ուզում ես բժշկություն սովորել, դառնաս բժիշկ, ուզում ես գերականագիտություն սովորել, դառնաս գերականագետ, թե ուզում ես սովորել բիզնես, դառնալ բիզնեսմեն։
իրականում ես երեքներ տարա, որովհետև այժմ միջոլորտայնության շատ կարգավորում ներկայացուցիչ չեմ կարող ասել, որովհետև բոլոր երեքները իմ կյանքում կան, որովհետև մի կողմից ես պիտի ասեմ, որ զբաղվում եմ առևտրով, այսինքն այն ճանաչել ասեմ trading, businessman եմ, մյուս կողմից ես զբաղվում, ես գրքեր եմ գրում, եւ բացի դրանից ես գրականության հետ շատ սեր կապ ունեմ ու դրա միջոցով նույնպես գիտնական եմ։ Այսինքն, երբ որ դուք հարցում եք միջոլորտայնության մասին, ես ասեի, որ ինձ համար միջոլորտայնությունը շատ կարևոր է։ Բացի դրանից, երբ ես փոքր էի, ես չգիտեի, որ երեքներ կարողանում են համատեղել, մեկտեղել, եւ որ երեք մասներնելու էին ինձ մոտ ներկա, ու գիտեք, հիմա իմ աշխատանքները վերաբերում են հավանականությանը, քաոսին, վերաբերում են աշխարհի կարգին, աշխարհի կարգի բացակայությանը, հարակից այլ հարցերին, եւ միևնույն է իրենց մեջ իմ աշխատանքները ձեռքերում են, մեկտեղում են եւ գրականական կողմը, եւ բիզնեսը, եւ գիտական կողմը, որոնք երեքներն հավասարապես կարևոր են ինձ համար, եւ ինչպես ասեց պարոնակարարը, երեքը մեկում են։ Ուրիշ հարցեր։ Շնորհակալություն, այլ հարցեր ունեք, հարգելի լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Բարևձեզ, ես երեքայր եմ հարցարատիվ եմ, թավոն կալերի համար, նույնիսկ կապված երեքիկ անցուկրգիդուսի, դուք ունեք շատ կարևոր միտքը, որ եթե մարդ անցնում հովորերը ծանր պահը, ինքը ոչ թե պետք է սպասել, որ այս ծանր ժամանակ անցի, պետք է այս ժամանակ հոգնի։ Ինչպես մենք ունենք Արցախ, հիմա եւ նույնիսկ կողքը կա ռուսական ուկրաինական պատերազմը, ես ուզում հասկանալ կարող է, որ դուք ներկայացնեք դուք խորհուրդ տաք, ինչպես կարող է Արմենիան որպես այս խաղում օգտվել այս ժամանակը իր համար, ոչ թե միայն սպասել, որ այս ժամանակ անցնի, որովհետև մենք այս հարցը լուծի, ոչ նույնիսկ եւ բիզնեսի նկատմամբ եւ նույնիսկ գիտական ձևով։ Շնորհակալություն։ Mr. Caleb, the question Մոտեցեք եւ առանց միկրոֆոն, շատ լավ լսվում է։ Խոսեք, I can hear sound-wise, but it's Can you sometimes... hear me better now? Yeah, a lot better. Okay. So, Mr. Caleb, the question is as follows. In your book, Anti-Fragility, you're saying that a person should not wait for difficulties to go and to pass and only then to benefit from them, but a person or an organization can benefit from the difficulties as they go through the difficulties, learning that lesson. So my question is that now we have the question of Artsakh, and it's happening also on the background of the Russian-Ukrainian war. And my question is, what advice would you give from an entrepreneurial perspective or a scientific perspective in terms of how we can use this difficult turmoil and upheaval times? Okay. It should come naturally. If you have a good system, things come naturally. And a lot of time, people ask me, hey, what should a country do? I said, okay, I can't advise, it's not my business to advise, but I'm going to make the following observation. Countries that do very well on the stress are countries where there's no fear of failure, where people can fail early. So there's a culture of entrepreneurship that means fear of failure. No fear of small little hits. Take, for example, California. The most thriving place probably for entrepreneurs in the world. It has the highest rate of bankruptcy in the world. And America has the highest rate of bankruptcy. Why? Because people try. So the idea is to encourage people to try as much as they can, and to fail early so the damage is not big. In many cultures, people only fail late. So it's too late, and they're ashamed of accepting that they fail, so they wait, and it gets bigger and bigger, and they fail late. So this idea, when people ask me, you know why does America work so well? I tell them, listen, they don't have the same educational level as Europe, or of course Armenia or former Soviet Union. They don't have that, but they have one thing that nobody else has, is a desire to start businesses. It's like it's embedded in them, so they try. And it's very cultural.
And this is why people like me went to America. A lot of aggressive people from Armenia or Armenians from around the world or people from communities, they go to America. Why they're aggressive? Because there, you can try and fail. It's very easy. It's all part of the system. So encouraging the culture of risk-taking is what government should do, rather than fund things and fund institutes or that they should. The education, the risk-taking is central. Changing the culture to, you know what, it's okay to try. Or you actually must try. It's a duty to try, which is even one step beyond. Thank you. I will interpret the question now back to Lurեր. Ես ուզենայի որ իրականում երեք թե ես չպիտի գործեր տամ երկրի ներքին հարցի վերաբերյալ, կառավարությունների պիտի որոշեն, սակայն ես կարող եմ ամեն դիտարկումներով կիսել եւ դիտարկումները վերաբերում են հետեւյալին, որ այն երկրները, որտեղ իվանքաշրջանները, որտեղ մեծ ռիսկի բաժին կա, ասենք այն երկրները, որոնք չեն մատնում ռիսկի դիմել եւ չեն մատնում ձախողել, մենք ավելի մեծ հաջողությունների են հասնում, իրականում ամերիկայում շնորհքության թիվը բավական բարձր է, սակայն ինչու են այդքան շատ մարդիկ միևնույն է գալիս ԱՄՆ եւ այդ թվում ես, բանանից, ինչու են մարդիկ, որոնք ստային շատ պրոգրեսիվ առաջադեմ հայեր նույնպես եկել են ԱՄՆ եւ մի օրինակ եմ համերաբերում, որ ԱՄՆ եւ եվրոպական նմանատիպ երկրները իրենք ընդհանրապես չեն վախենում ձախողելուց եւ ես ասում եմ ձախողել, ես նկատում եմ որ պետք է փորձել եւ եթե չի ստացվում ոչինչ փորձել եւ կրկին չի ստացվում ոչինչ, այդ փորձերը ստացվելը կարևոր է հատկապես եթե դա տեղի ունենում վաղ ժամանակաշրջանում, ոչ թե շատ ուշ։ Դեռ եթե տեղի ունենում ուշ, ապա այլ խնդիրների եք բախում ժամանակի ընթացքում, եւ ես ողջ եմ տալիս, որ ոչ միայն դուք մեջ այդ կամքը գտնեք փորձելու եւ ձախողելու, այլև հասկանաք, որ վաղ ձախողելը ոչ շատ ուշ ժամանակաշրջանում միշտ ինչ-որտեղ ձեր պարտականությունն է եւ դուք ցանկանում եք առաջընթաց ապրել։ Բացի դրանից ուզենայի նաեւ հավելել, որ ամեն ինչ պետք է բնական իրականանալ, պետք է բնականից կարողանալ օգնել այն դեպքից, որը ստեղծվել է եւ այն երկրները, ովքեր ունեն բարձր ռիսկայնություն, ովքեր դիմում են բարձր ռիսկի, նույնպես կարողանում են դրանից շահել։ Մի հարց ես տամ։ Mr. Taleb, do you think the governments can be anti-fragile? Well, that's bad. When the government is anti-fragile, it's bad news. It means that you know, no matter what happens, the government stays. When you want the governments to be fragile, a good economy is an economy in which all individual rulers, members of the ruling class, are fragile, so you have turnover. The most anti-fragile country in history, for example, Switzerland, is a country where nobody knows who's the president. So that is, and also, I would say a country, a good anti-fragile country, is a place where there's no extra prestige for being in government. Okay. Is the countries where there's a hierarchy top-down, like France, like Soviet Russia, you know, where being in government is all the prestige. There's no elsewhere. There's some other prestige. So it's better to be, you know, flattered. Well, it doesn't mean the government is not important. It means it should be like embedded as part of business life, as a facilitator of business, rather than as an inhibitor sometimes, you know, of these things. Thank you. Parliamentary Council If parliamentary պատասխանատվական որ դա վանդորություն է կառավարության, եթե դա այդպես է, որովհետև եթե խոսում ենք մեկնության եւ հակապարտության մասին, շատ կարևոր է հասկանալ, թե դրանք ինչպես կարող են դիսեվոլվել, իսկ տարբեր երկրներ ունեն նաեւ տարբեր աշխատանքներ, փոխանցում են կարելի ասել, որ փոխանցումը նաեւ համատեղել է ինչ-որ հիերարխիայի հետ, եւ մենք գիտենք, որ նաեւ դիսկուսիա է ինչ-որ եւ օրինակ Շվեյցարիան այն երկրների թիմին է դասում, որտեղ կարելի ասել, որ այդ հակապարտության դիսեվոլումը կարող է կառավարական մակարդակով, սակայն կան նաեւ այլ եվրոպական երկրներ, որտեղ հակապարտությունը այլ կերպ է դիսեվոլվում, այսինքն այստեղ շատ կարևոր է հասկանալ, թե կառավարական ինչ հնարավորություններ կան կոնկրետ այդ երկրի համար,
Բացի դրանից երկիրը չպիտի կարողանա իհարկե ձեռնարկատիրական կանոններով, սակայն ինչ-որտեղ տնտեսապես եւ ձեռնարկատիրական առումով նույնպես այս ամենը ազդում է կառավարության կառավարման մոդելի վրա։ Շնորհակալություն, ունենք այլ հարցեր։ Անունքավեր դուք նշեցիք, որ նաև բիզնեսով եք զբաղվում, ցանկանայի մի քիչ մանրամասնեի ինչպես է համատեղում գիտությունն ու բիզնեսը եւ այդ համատեքստում ինչ խորհուրդ կտաք հայ գիտնականներին։ Mr. Taleb, you have also mentioned that you are combining entrepreneurship together with science. So would you please give us more details, and also how could you advise people in Armenia how they can combine science and business science and entrepreneurship? What would you say, Mr. Smith? I wrote 5 books, called The Inserto, and it was translated into Armenian. Yeah. The last volume is called Skin in the Game. So in Skin in the Game, one of the principles is never, never, never. Okay? Tell people what they should do, tell them what you do. For example, don't tell people, hey, you should buy the stock. Tell them, no, this is what I have in my portfolio. You see, tell them what you eat, don't tell them what you should eat. So that is one of the principles of Skin in the Game. So I am an entrepreneur, of course, on the side. I have, in the financial industry, in the technical field, I have been involved. But I warn people from, that don't make the following mistake. A lot of people start with science, you see, and then try to find business applications. It works a lot better when you start with business and try to find scientific enhancements. So like you have a business, so it is, and then you look for science, perhaps to help you. But starting from science, and then, let's look at business, it works, you think it works, but you only see survival. Because it works maybe 1% of the time, but you think it's a norm because you don't see the other failures, the 99 failures, or actually maybe 999 failures for every 1,000. So this is why it's best to start with business and go bottom up and then look for scientific help when needed. Ես դու եմ գրել, հրավերաբերել այս թեմային եւ դրանք հայտնաբերել խոսքա։ Ես ուզում եի ասել, որ ամենավերջին գրքում եմ անդրադառնում, որ այսպիսի մի խորհուրդ կա, որ եթե դուք որևէ բան եք անում, մի ասեք դիմացին, թե ինչ անի, ասեք, թե դուք ինչ եք անում։ Այսինքն փոխանակ ասեք, որ պետք է ինչ-որ բան գնել, ասեք, գիտեք, ես ունեմ այսինչ ապրանքը, որը կարող եմ ներկայացնել ձեզ, փոխանակ ասեք, որ պետք է այսինչ բան ուտել, դուք ասեք, գիտեք, ես այսինչ սնունդն եմ օգտագործում։ Ինձ համար դա շատ կարևոր է, որովհետև դուք այսպես կարողանում եք ձեր օրինակով ցույց տալ այն պետք է իրականացնել, եւ եթե խոսքը գնում է խորհրդի մասին, կասեի ընդհանրապես որ շատ մարդիկ այդպես սխալներ են իրականացնում։ Սկզբից հաճախ սկսում են գիտությունից եւ ապա փորձում են դեպի բիզնեսը մարտական ոլորտը գործել, սակայն ես կարծում եմ, որ հակառակը պետք է սկսել բիզնեսից եւ ապա միայն գիտական ճանապարհն ասել, որովհետև եթե դուք սկսում եք գիտությունից, կարող է դες համար ավելի բարդ լինել, կարողանալ ձեր մտքերը բիզնես ոլորտում, բիզնես ասպարեզում իրականացնել, իսկ եթե սկսում եք բիզնեսից, ապա դուք կարողանաք նաև գտնել գիտական նկարություններ, գիտական առողջություններ, որոնք կարող են ձեր բիզնեսը ցուցաբերել։ Mr. Taleb, just to give you a clue on our future meeting, of course in Armenia, Armenians are entrepreneurs, and according to recent data, 87% of people in Armenia want to have their own business. 87%. Yeah. This is part of the subcultures. Yeah. For example, in many places, including yours, it's better to be an entrepreneur on a small business than executive, making a lot more, more money, have a higher income of a large business. But unfortunately, our businesses do not use science, as you mentioned. Yeah, and our intention is through our initiatives and conferences to
show businesses that usage of science in their businesses would add a lot of productivity, innovation, and growth. So therefore, I would ask you to think about that, that we can together convince our businesses to engage science in their business. Thank you. Yes, definitely. Someone asked me a question earlier, and now I'm seeing the question transcribed, question about the war. And you've had your share of war and share problems. Typically, because that's part of anti-fragility, you always see a post-traumatic growth after a war. You see post-trauma for a country, for an individual, if you survive, you have the boost in activity. And I'm sure we're going to witness one that's historical after these events settle down a little. So it is so in our case as well, because last year Armenia's economy has grown at a pace of 12.6%, which is among the highest growth in the world. And this year we also have 11.4% growth. So it's just like you said, it's post-traumatic growth. Post-traumatic. One thing people fail to discuss is they talk about post-traumatic, syndrome, right? PTSD. They don't talk about post-traumatic growth. 10 times more prevalent for individuals. 10 times. In other words, you get a shock, you're 10 times more likely to do better in life for that shock than you are, provided, of course, the shock doesn't kill you. Yeah, of course. Thank you very much. It was a pleasure, and looking forward to have you in Armenia. I am looking forward to comments like going back, partly going back to the roots. Thank you. See you. Thanks. So I mean, there was a mystery. We couldn't understand why we have so many Armenians in northern Syria and Lebanon. Yeah. And why do they do so well there? And we did that genetics paper showing that it's not a recent arrival after 1917, nor was it during Tigran. It was much earlier. There's been, some, back and forth flow. It was a trading region, and Armenians should have been there. Okay, thank you very much. Bye. Well, thank you. I'm honored. Bye. I'm looking forward. Thank you. Շատավի բարձր աշխատավարձ են ստանում այն մարդկանց համար աշխատան իրականացնելով, այսինքն աշխատող լինելով, նրանք միևնույն է իրադարձում են իրենց ձեռնարկատեր, իսկ եթե գումար հայտարարել մեծ չէ, որովհետև սա մշակութային է, ապա քննարկումը ծավալվեց Հայաստանի հնայի մեծ աճի մասին, որտեղ անցած տարի նկարագրեց, որ հնայի աճի գնացվել է 52.6%, եւ այս տարի ակնկալվում է 11.4%, եւ բարոյականով պատասխանեց, որ այդպիսի մի սինդրոմ կա, որ հաճախ խոսում են հետ տրավմատիկ ստրեսի մասին, այսինքն նոտրիբանական վիճակի մասին, քանի որ հարցը նաեւ որը պատերազմին է առնչվում, սակայն միշտ չէ, որ մարդիկ խոսում են այն հետ տրավմատիկ աճի մասին, հետաքրքիր երկրներում գտնվող երկրների տնտեսական աճի մասին։ Այսինքն այդպիսի երկրները, որոնք որևէ ցնցումի են ենթարկվել, կարող են մինչև 10 անգամ ավելի մեծ աճ գրանցել ու կարծես օպտիմալական ինֆորմացիայի մասին շատ են խոսում, տնտեսական աճի հնարավորությունների մասին ավելի ինչ են խոսում։ Պարոնակարարում ես, որ պարոն Քալեդից նաև ակնկալվում է հատուկի հանդիպումներին, որ միասին կարող են քննարկել, թե Հայաստանում ինչպես կարելի է մեկտեղել, զետեղել գիտությունը և ձեռնարկատիրությունը ու ինչպես կարելի է այդ ամենին զարկ տալ, որպեսզի հայտնի
կարևորագույններին։ Լավ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն այսօր մեզ այցելելու համար։ Մենք կպահենք լրատվական հոսքը այսպես ասած ակտիվ, տեղեկացնենք մեր այլ հյուրերի մասին շուտով եւ իհարկե սիրով կսպասենք ձեզ դեկտեմբերի 1-ին եւ 2-ին Գիտության գործարարության օրեր համաժողովին։ Շնորհակալություն։